Tatăl Marturi Ianț, închiroș, e partnerul meu, închirițean, e partnerul, nu are Terian. E ierul meu partnerul, am așat la gorții, vreau, de el era bațacați un chef ceaș, Karen Avakian. Մենք երեքս ընկերության հիմնադիրներն ենք, Մառավա Consulting ընկերության հիմնադիրներ։ Որտեղից է աճում մեր միտքը, որտեղից է բացվել այս մտադրությունը, հավաքվել այստեղ, հավաքվել, զրուցել, քննարկել, ներկայացնել, ասեմ, մենք ամեն մեկս առանձին ընկերությունների հիմնադիրներ ենք Ռուսաստանում։ Եվ ընկերությունները զբաղվում են խորտատվությամբ եւ կրթական ծրագրերով։ Սկսեմ ինձանից, իմ ընկերությունը հիմնադրվել է 13 թվականին, զբաղվում է Ռուսաստանում եւ ԱՊՀ-ում կրթական ծրագրերի տարածումով, վաճառքով եւ ստրատեգիական խորտատվությամբ։ Փորձում եմ երևոտ եմ անում ներսերից, կներեք, էլի ուղղակի մեկ-մեկ կարողա, հա։ Ուրեմն զբաղվում ենք հիմնականում, իմ ընկերությունը զբաղվել է, զբաղվում եմ մեկ այլ, ինչի պատմեմ, որտեղ դրանից բխում է մնացած այդ քայլերը։ Ավտոմոբիլային ոլորտին է վերաբերվում, շատ ճանաչված ընկերությունը և սպասարկելով ռուսական շուկան, սպասարկում է նաև ԱՊՀ-ի երկրները։ 2017 թվականին Ուզբեկիստանից մենք պատվեր ստացանք, որպեսզի պատրաստեն ուզ ավտոպրոմի էքսպորտի մասնագետներ։ Ես 2017 թվականի համար համերա գտնվում էի Տաշկենտում, զարմացած էի Ուզբեկստանի արտադրության վրա, զարմացած էի բարձր տեխնոլոգիաների վրա, զարմացած էի իրանց ձգտումների վրա եւ պատրաստակամությունը զբաղվելու։ Երբ 2017 թվականին ուղղակի իրենց մոտ եղանակ փոխվեց, կառավարության մեջ հակված երկիրը բացվավ դար, այս պրեզիդենտը մահացա, նորը որոշեց ազատել երկիրը եւ գնալ դեպի արտահանման ուղղությամբ, որտեղ առաջին իրավունքը եղավ ռուսական շուկա մցնել ուզբեկական մեքենաներ ռավոն ընկերության տակ։ Ի պատիվ մեզ բարձեցին մեր ընկերությունը, որ մենք զբաղվենք իրենց էքսպորտի զարգացմամբ։ Իրանից ենթադրում էր բարձի բոլոր մարքեթոլորներին, product manager-ներին, պետք է մենք պատրաստենք։ Իմ մյուս մենյուս պարտները, Կարեն Ավակյանը, պրոյեկտի մեջ մասնակցել է և մենք ինկուբատորային համակարգ ստեղծեցինք, այսինքն կստեցինք ստուգեցինք ամբողջ մարքեթոլոգներին, ամբողջ ուզ ավտոպրոմի, մոտավորապես 111 հոգի աշխատում էր, 11 հոգին, 111-ից 11 հոգին կարողացավ պատասխանել մեր հարցերին։ 11 հոգուն մենք գերեցինք Մոսկվա, 20 օր փակեցինք Բարեսբուն իմաստով, փակել ենք մի աուդիտորիայի մեջ, մենակ աուդիտորիան իշնում սովորում բարձր քնում էին։ Արտվանից Իլկուն մոտավորապես 11 մասնագետներ իրենց կրթում էին, թե ոնց պետք է ներկայացնեն։ Ամեն մեկը տարբեր ոլորտ էր, մեկը մեքենաների արտադրության գծով էր, մեկը ապակիներ էր արտադրում, իսկ ավտոբուսների, որտեղ 11 մատնիշի արտասահմանյան մեքենաներ էր արտադրում Ուզբեկստանում, նրանք Mercedes, Peugeot, ամեն ինչ արտադրում են, Սուտովիներ, ամեն ինչ արտադրում են ու իրանք էլ օգտագործում են, իրանք իրանց 30 մեգանոց երկրի համար, իրանց հիմա էլ էքսպորտ են ուզում անել։ Դե ես հիմնադիրն եմ, ես էլ հայ եմ, նաև ասում եմ Ուզբեկիստան, հետո վերցրեց էստաֆետան Թուրքմենիստանը, հետո Մոնգոլիան, հետո Լատվիան, հետո այդ երկրները մենք աշխատում ենք։ Հայաստան ճիշտ ասած փորձեր անում ենք, ասում են ինձ հետաքրքիր է Հայաստանի համար մի բան անել, բայց Հայաստանից արձագանքներ ես չունեի, ես փորձում եմ։ Կարեն հետ է միշտ խոսում ենք, ասում են ինչ բան պետք է անել, բայց Հայաստանը եղանակ փոխվեց, քաղաքական եղանակ փոխվեց, ես դրա համար ուրախ եմ, ուրախ, որտեվ ասեմ 2006-ից 2011 թվականին ես եղել եմ Հայաստանի Կիամոտրս Արմենիայի տնօրենը, եղել եմ ներմուծող, ճանաչում եմ ամբողջ Ցիպոչկեն, Օտադոյա, առնչվել եմ և Տամոյնիայի հետ, և տրանսպորտային ընկերությունների հետ, և ցանկացած անտիմոնոպոլիա անտիմոնոպոլիա սկզբաների հետ, և անարտարությունների հետ։ Որանակ էտ ամեն ինչը, վերադառնանք այսօրվա օրվան։ 2018 թվականին ես տուրիստական ընկերություն եմ բացում և Ռուսաստանից կուրսներ զբաղվում եմ այստեղ։
իրանց հետ եսել եմ բարձ, մինչև Դոմինիկանից հյուրեր ունեմ, մոտավորապես 3 հավիս, ոնքի արդեն 2 տարվանից հյուրեր ունեմ արդեն այստեղ, համերա բարեգործական ծրագիր է, կոմերցիոն համերա, այսինքն անում եմ այնպես, որպեսզի շքանանավորը մարդ բերի, 2 տարի պրոմոտ եմ անում, ասում եմ դիմքով աշխատես, 65 աշխատեն գետի, այդ գարու գնալու այդ մեկտեղ հանդիպում ենք բիզնեսի հետ, խոսում ենք արտադրողների հետ, ձեզանից ոչ մեկի չեմ խոսել, բայց ուրիշ բիզնեսների արտադրողներ. Հետո Մոսկվա սկսում են հաճախակի գալ, ինձ են կապում, թե հետաքրքիր է, ուզում ենք արտահանում անենք, ուզում ենք ներկայանանք. Ես էլ Մոսկվայի մեր ընկերներն ենք, որոնք մեր սիտիվիկների տնօրենները, իրանց հետ խոսում ենք, ու նրբություններ կան, դժվարություններ կան, բայց հնարավորությունները հիմա արդեն ավելի շատ են։ Ու այս տարվա սկիզբ 2019 թվականին ուծուր սկիզբ սկսեցինք լուրջ մտածել այդ ուղղությամբ, թե ինչ կարող ենք անել Հայաստանի արտադրողների գլոբալ շուկա ներկայացնելու, գլոբալ շուկա արտահանելու աջակցման հարցում։ Երեք հոգի սկսեցինք ու մտածեցինք այդ ուղղությամբ, ուսումնասիրեցինք շուկան, հանդիպումներ ունեցանք, շատ հաճախակի կարիզ գնում ենք բիզնեսի հետ, պետական մեր ներկայացուցիչների հետ, բանկերի հետ, թե այստեղ, թե այնտեղ։ Միանշանակ եկանք ինձրակայության, սկեպտիկներն էլ շատ կային, որոնք չեն հավատում, թե այնտեղ, մեկը ոչ մի չի հավատում, մեկ ասում է, մեկ ամեն ինչ գիտենք, ինչ է գնում, ասենք ոչինչ, ոչինչ, խնդիր չի, մենք անում։ Հայաստանում ես գիտեմ, գոյություն ունեն և կազմակերպություններ, և պետական աֆիլիրովնի սենց բան է, որոնք որոշակի ու աջակցում են, ֆոնդեր գոյություն են, ամեն ինչ գիտեմ։ Մեր սկզբունքը տարբերվում է, տարբերվում է, եթե չտարբերվում մենք այս քայլի չենք անի ու չենք գնա այս քան ճանապարհ, չենք թողնում մեր շատ զբաղված առօրյան ու այստեղ չենք լինի։ Ճիշտն ասած, ունենք նաև աջակցություն մեր պարտներներից, Կորեայի արտահանման ընկերությունից, Ռուսաստանի արտահանողների ընկերությունից, Ուկրաինայի հայերի միության ընկերությունից, փոխանցում եմ, ես ուղղակի ոչ բոլորը կարողացան գնալ, մենք ես հենց այս պահին գոյրացիները այստեղ են Երևանում, որտեղ պետք է այստեղ լինեն, բայց երբ լավ գործի վրա են, հետո միգուցե պատմության մեջ գրանցվի մի լավ հետաքրքիր բան, եթե այսօր ստացվի այդ հանդիպման լավ արդյունք, այսինքն Հայաստանի համար լավ բան է։ Սամսուն չէ, մեքենա չեմ ուզում ասեմ, բայց հետո կասեմ, հետո ասպաստա իրականանա, կասեմ։ Դա արվում է բարձ բուն իմաստով պրոմոտ անում ենք, ասենք մեր անձնական այն հավելյալ պլյուս մի ժամ, որ կարողանում ենք ընձեռել մեր հաշվեսքն, դեռ ոչ մի կոմերցիոն նպատակ չենք հետապնդում, բայց հետո հետապնդելու ենք, առանձնապես հիմա մեր հիմնական նպատակը մենք դրել ենք, որ հանդիպենք ձեզ հետ, շատ իհարկե ձեզ համար շատ հուզիչ է, որտեղ շատ վտահոգ ենք, Նարեկը, Նարեկից խոսեմ, Նարեկը իր հերթին, Նարեկ ջան, դու քո մասին խոսես, թե ես խոսեմ։ Ես գիտեմ, որ ձերը կտրել է։ Հասականից բան դիմավորեց հիվանդացան։ Լավ, ես խոսեմ, Նարեկի մասին խոսեմ, Նարեկին ճանաչում 2006 թվականից, մեր Մոսկվայի սփյուռքի ներկայացուցիչն է, ինչպես եմ ես եւ Կարենը։ Նարեկը Հայաստանում ընկերություն ունի, բաղաց աշխատում է եւ Հայաստանի համար շատ բաներ անում։ Նարեկի հիմնական ուղղությունը ֆինանսական խորհրդատվությունն է Ռուսաստանում և շինարարական ընկերություն, Նարեկի ուղղությունը, ես ավտոոլորտի մեջ եմ, Նարեկը շինարարության մեջ է, Կարենը, Նարեկի հիմնական փաստը, մենք բաժանում ենք մեր հիմնական ֆունկցիաները մեր մեջ, իսկ Կարեն Ավագյանը, որը երրորդ երկու գա, այդ ժամ չի գնի Նարեկը, ներկայացել երկու բառեր իր մասին, Կարենը նախկինում 10 տարի զբաղեցրել է ամբողջ Ռուսաստանում և ԱՊՀ-ում բոլոր կորեական մեքենաների պայստամասերի վաճառքի տնօրենի պաշտոնը, այնուհետ անհատ որպես բիզնեսմեն, և հիմա զբաղվում է կորեական, նաև հավելյալ ես նոմանում, զբաղվում է կորեական մեքենաների արտադրություն, ինչ-որ կա, ինչ մեքենաների արտադրություն, որ Ռուսաստանը զբաղվում է, այդ ընկերության բիզնես դիվելոպմենթ մենեջեր, գործի բարձրացվեց, հասկացած, այսինքն, սա ինչ եմ ես ձեզ ասում, որ հավատակ, որ մեր կոմպետենտությունը, մեր
պրոֆեսիոնալությունը եւ մեր փորձը թույլ է տալիս մեզ ասել, որ մենք կարող ենք անել։ Որովհետեւ ես ասենք այդքան էլ մասին չխոսեցի, ես էլ եղել եմ ամբողջ Եվրամիության օրիական մեքենաների կորպորատիվ վաճառքի մենեջեր, այսինքն եւ ես իմպորտեր եմ Հայաստանում, որտեղ էքսպորտեր եմ։ Այսինքն ամբողջ Եվրամիության մի քան մեքենա է վաճառվում, GIA-ին վաճառվում է իմ ռեկավալացիան տա։ Թույլ է տալիս, ասենք այդ ամեն ինչը, ու ես ինչ եմ ասում, ինչի ուզեցինք անել, որ քանի ասում ենք հայերի խոսքը, ասում ենք քանի ձեռով ոտի գրա ենք, փորձենք մեր հնարավորությունը ներդնել Երևանը։ Անկեղծ ասում ենք, որ եթե չստացվի մեր այս կոնցեպտը, եթե չընդունվի մեր Հայաստանի արտադրողների կողմից, չենք ապսոսում ոչ մեր առած քայլերի, ոչ մեր առած որևից այլ ռեսուրսների համար, որը կդունենք որպես փաս, կանցնենք առաջ, բայց կփորձենք էլի, ասենք, փորձենք դրդել։ Ուրեմն, այսօրվա մեր հիմնական ոչ թե ուզում ենք, որ դուք միշտ ասեք մեզ, ֆորման էլի մեր ապշենի է, որ լինի ինտերակտիվ։ Միթափ, ինչի՞ է միթափ, այսինքն հանդիպում։ Մենք չենք եկել ձեզ սովորացնենք, ուղղակի մենք ունենք մեր պարտներները, ես հիմա մեր պարտները ներկայացնեմ, ոչ թե դասը սա, ոչ թե դասընթացը, ոչ թե տրեյնինգ այլ սեմինար, պատնյութ, այլ ինքը իրանից ենթադրում է միթափ։ Մենք փորձեցինք հնարավորինս, որտեղ 100 հոգի կարող ենք հրավիրել, բայց դա դժվար է արդեն։ Դա համար փորձենք ձեզ էլ լսել, ձեր ցանկությունը, ձեր դժվարությունը։ Այդ մեծ նպատակներին հասնելու համար մենք մենակ ոչ մի բան չենք կարող անել, եթե չլինի ձեր աջակցությունը։ Աջակցությունը դրսևորվում է ցանկացած ձև, խոսքով, գործով։ Մենք փորձելու ենք հաջորդիվ քայլերով, այսինքն մեր նպատակներից է հաճախակիացնել մեր հանդիպումները, բայց հանդիպումները, եթե թեորիայից չվերածվի գործնական, դա կլինի ուղղակի ջուրցեցոց հայերի ասած։ Հիմա ինչ ենք ուզում անել։ Հաջորդ մեր կայսկը այսօրվանով մենք ստարտ ենք տալիս մեր ընկերությանը։ Ես ինչպես ասացի, շնորհավորում ենք այդ արդյունքով երևի։ Ընկերությունը կգրանցվի Հայաստանի Հանրապետությունում, մեր 4 պարտներների, այսինքն աջակցությամբ, ասենք ասեմ, դրանից հետո մենք փորձենք արդեն անցնել որոշակի կուրսական քայլերի։ Քանի որ մենք առաջարկում ենք կոմպլեքս ծառայություն, ապա սկսելու ենք զրոյականից, այսինքն կրթական ծերկրթությունից, այսինքն մտածումը, թե մենք վաղը եւս, այսինքն մի շաբաթ հետո ապրանքը վերցնում տանում ենք ինչ որ ավստրալիա կամ բան, դա մի քիչ դեռ պետք է լինի օբյեկտիվ եւ ադեկվատ։ Ուտոպիա է։ Այո, դրա համար փորձենք մենք մշակել այն մոտեցում, որպեսզի կարողանանք մենք ինքներս մեզ կրթելով հասնենք ինչ որ մակարդակի, որ շատ վստահորեն կարողանանք ներկայանալ արտաքին շուկան։ Միաժամանակ ավելի փորձառու արտադրողների եւ նույն էքսպորտերների մենք արդեն կարող ենք աջակցությունը առաջարկել, այսինքն մենք այստեղ փորձելու ենք հասկանալ ինչ է պետք։ Այդ մենք։ Երկրորդը, գտնվելով այստեղ արդեն արձագանք ենք ստացել ռուսաց, այսինքն դա ընդամենը 3 այլ է, 3-ին զանգահարեցին ընկերությունից, որ Ռուսաստանի էքսպորտներ, էքսպորտ օրգանիզացիայի կողմից ֆինանսավորվող բիզնեսմենների այցը ուզում նախատեսվել Հայաստան։ Այսինքն հիմա մենք խոսենք իրենց հետ, հասկանանք հունվարին potential buyers, պոտենցիալ գնորդներ։ Ինչո՞ւ ողորտեց։ Շատ գնողունակ ռեգիոնից, Մոսկվայի, Մոսկովսկա օբլաստի, Մոսկվայի ռեգիոնից, դեռ ասում են, որ հունվարի 20-ի կողմեն ուզում են այցելել Հայաստան։ Դա մենք արդեն նույն ձևի կառաջարկենք այստեղ հանդիպումներ բիզնեսմենների, միգուցե կոնֆերանսի ձևով, միգուցե դետատեր բիզնեսների հետ հասկանանք ովքեր են։ Հաջորդ քայլերը արդեն դրանից հետո մենք արդեն համագործակցելով նաև ֆինանսական կառույցների հետ, տեսանք այստեղ ներկա էր բանկից մեկը, համագործակցելով մեր կազմակերպչական եւ մտավոր նաեւ աջակցող հաշվի մարքեթինգի հետ, արդեն ներկայացնել որոշակի կրթական նախիվ առաջ միջերը, ասենք, կրթական ծառայություններ, ու դրանից ելնելով ես մի քիչ թրիչք ուզում եմ անել, որ
կուլտուրա կոնսալտինգ, այսինքն խորտատվության կուլտուրան անմիջապես գրել, բայց դա պետք է դրան մի քիչ դանդաղան, որպեսզի ընկերությունները հասկանան, որ իրենց պետք է խորտատվություն, որ պետք է իրենց կողքին կանգնած լինի կամ մասնագետը կամ էքսպերտը, որը արագացնի այդ պրոցեսը, ոնց ասես Կարենը, դուք արտադրում եք մեղը, դուք արտադրում եք մեղը, դուք արտադրում եք, արտադրում եք ճիր կամ չգիտեմ ուրիշ մի բան, եւ ասում եք ուզում եք անենք։ Հիմա մենք արդեն կփորձենք մեր շրջանակները որոշել, որ ավելի արագ դա իրականացնելու մեթոդը, ավելի էֆեկտիվ, ավելի որպեսզի լինի ձեզ համար մարժինալը։ Ներառելով ֆինանսիստի, ներառելով product manager-ի եւ business development manager-ի, ներառելով վաճառքի, ներառելով բոլոր մեր մասնագետներին, մենք ես ինչպես ու մենք հասանելիություն ունենք, նշեցի ես նախկաններ սկսելը, որ այսօր այստեղ պետք է նաև ներկայանային մեր Կորեայից ընկերներ, Ֆրանկֆուրտից ունենք հրավիրված, ուղղակի ժամանակային առումով անհնար է, տեսակ ունենք հազիվ հասցրեցինք, բավարար առավոտ վերադառնալ մեր ժամանակն է սահմանափակ, դրա համար մենք դեռ ունենք հանդիպման, այդպես լավ բարեկամ։ Եվս մեկ անգամ ձեզ շնորհակալություն եմ հայտնում, մեր կապի միջոցը հայկական շուկայի հետ լինելը միջոցը լինելը չոր մարքեթինգի, այսինքն բոլոր մեր պրեզենտացիաները ինչ որ էստեղ եղան, դեղ օգտակար ձեզ համար, դա արդեն գործիքներ կային, մենք Լիլիթի միջոցով կուղարկենք ձեզ, մենք կզբաղվենք մի քիչ մեր տեխնիկական հարցերով, այսինքն գրանցում եւ այլն, դա մենք դեկտեմբերի մեջ, ու հաջորդիվ արդեն դուք կլինեք տեղեկացված, թե ինչ է սպասվում, ինչ են առաջարկելու եւ ինչ են հաջորդ անելու։ Արդեն հունվարի պաշտպանը մոտավորապես ասացի, մենք էլ հասկանանք ոնց ենք անում, կիմանանք դրա մասին, չոր մարքեթինգի միջոցով։ Շնորհակալություն։